大使館で働いています。大使館って何ですか？あ、もう行った。これ、向こうの部屋に。じゃあ今から何を作りますか？大きい寿司。太い寿司。こっちは子供ばっかり。どこでやりますか？あ、僕？はい。じゃあ日本人一人ずついた方がいいと思うので、はい、じゃあここで適当にやります。はい。Est-ce que tu as fait chier les petits sons sans même temps de mi? Le chant dans le mal. Il y a un arance. Ah oui, arance, yuhi. Vous êtes en japonais. Arance, arance, yuhi, arance, yuhi. Donc, son bras par la vente, parce qu'elle est pas tard le japon, on va faire ça. Yé, mikich, ah, veli, ça, kop, parai, me, chen, te, va, fokum. Yé, իրեն պետք է ավելացնենք, մենք հեսա մեր օրցյան, ստեր կացախ է, շաքարավազ և տաղջուր։ Նու տաղջուրը պետք է են բանի համար, որ շաքարավազը հանի, կարող եք շաքարավը տաղջուրը վարտասնեք, հետո նոր ավելացնեք կացախի վրա, հա, սա կոչվում է սումեշի, հա, նրա պեսոսի որոտում եք, դա սովորական բնիչի, դա սումեշի արյա վրա, ավելացրեք նաև կացախ, հա, և շաքարավազ, գիտեիք, Ոչ, սվեր իմացեք, հան, կիտոնի, եվ շատ առագ-առագ իրան պետքա խարուն է, ճա։ Հայ։ Հա, իրականում եվ խոտը գնա, խոտը գնա, իրան խարունելիս ոչ թե իրան սենց ճարդում եվ այն, այդ կտրելու ձևով է խարուն, լավ։ Այսեն, շատ նուրբ բան ապերինցի նաև, հա, ես չգիտեմ դուք ուշադություն դարձել եք, այդ նույնիսկ ռոլիկը եթե կտրում եք մի ուղղությամբ մի համի է, մի ուղղությամբ մի ուրիշ համի է, այնպես որ նույնիսկ խառնելու, հա, պարագայում, դուք կարող եք անել այնպես, որ չանա համը, այնց որ հիշեք, որ բրինձը չի սիրում, որ իրան ջարդում են, ինքը սիրում է, որ իրան այսինց կտրում են, հա, սկարետար է դեպ Հոնտո՞, կոնոսավա, ուչի դե յորիոց կուտարի շումաս կա։ Սո կուտաք է շումաս։ Չի սույք ես կա։ Սոմնա սրոտի կատոպույ են ես կա։ Սուշի վա նիգիրի զուշի ատեք մաս է։ Ա, նիգիրի զուշի ատեր ունես կա։ Նիգիրի զուշի ատեք մաս։ Նիգիրի զուշի դա եմ։ Սո։ Սական սուշի, այսիկը նոր սուշին ասում ենք, մենք նկատում ենք բրինց, որի վրա դրված է հումիշչը, հումիշչը այսինքն, ծուրկ։ Այդ դա նիգիրի զուշի են ասում, մնատատը մակի զուշի է, հա, կամ է գրումպան, տարբեր ձերը զուշի ներկա գիտեք, կա ճիրաշի զուշի օրինակի համար, հա, դա թափթված զուշին է, երբ որ նու կարելի ասել ալարկոտ զուշի, բրինձ ուղակի լցնում ես ափսեի մեջ, իրա վրա դնում ես բոլոր, ասենք, բաղադրիչները, ինչ կուզենայի ուտել, եւ ուղակի ուտում, հա, այն չես դնում, իրան փաթաթում, սիրուն, ինչ-որ երկար վրա, դա ճիրաշի զուշին է, եւ դա ուտում է հինամացույի տոնի ժամանակ հատկապես, հա։ Եաղջի բետոնին դկպետ թապտրված։ Ինքը թապտրված ակոչվում, բայց ինքը շատ գեղեցիկա, հա։ Այսկը տոնական տրտեսք ունի, ոնցով տորձիք ունի։ Ուզում եք ամենք։ Եաղտեք ուրելու։ Չէ։ Հացախի հոտ չի գալիս, հոգը չին, հա, արդեն որ ինքը բավական ծնդելա։ Այսպես, մոտավորապես, հա, մոտավորապես, մոտ հաջող ուտացողում որի մասուշար որ ես կա։ Մենք մեկական նորին, հա, սան ասպեն նորին, ինչ սա պատրաստված գիտեք։ Ջրի մուրից, այո, նորին, հա։ Արդեն Հայաստանում Երևան կարելի է նորի գնել, այնպես որ ես գիտեմ, որ սա սուպերմարկետում կա, Կարֆուրում կա, Երևան մոլի մեծ City-ում էլ է, եթե մենք լինում, այնպես
եթե շարժիչն դարձնենք, ապարմանքը գտնենք։ Այսօր մենք դեսերտ օգտագործում ենք այս սննդային թավանցը, հա, որպես իրան պատրաստենք, բայց ճապոնիայում կա նաև գործիք, հա, որը ոչվում է մակիսու, հա, իդեպ էստեղ վաճառում է, սայլ են վաճառում, նման վաճառում են ամենայն դեպս, կարելի է փոխարին էլ ենք, եթե հենց սրանից չեն ձեզ չափսո, չէ, որտեմ ինքը սարկացա հենց նորի չափով, էլ, հա, հարում էլ, այսպես տնում են վրա, և պատրաստում են, հիմա ես կանեմ իրանով, հա, ես դուք, վերցնում ենք բրինձը, իհարկե առաջինը բրինձն ենք դնում, դնեմ, հետո հերթով վերցնենք և տարածում ենք ամբողջ, ամբողջ նորի վրայով, շատ հաց չենք անում, որ կարողանանք հետո փաթաթենք դնումսը, հա, մենք պետք է այս մեջ նաև դնենք տարբեր բաղադրիչներ, հա, մեր սիրելի բաներ, հա, պես մաքի ցուշի մեջ շատ տարբեր բաներ կարելի դնել, օրինակ նույնիսկ երշիկ, հա, որը ոչ մի ավանդական բան չկա, բայց արդեն հիմնականում շատ դեպքերում դնում են։ Ձեր սիրելի բանը, չէ՞ սիրում կրաբնեի, հա, ասենք խեցգետնի բայդիկներից, վերցրու միայն բանջարեղեն, ձու, հա, շատ շատ տարբեր բաներ կարելի է, հոկանի կոկոնի ման այ մոնո, դե ես, դե մամակի ձուսին իրելու մոնո դեն այս Իսկ գիտեք, որ հնդկեղեկը շատ երիտասարդ ժամանակ, այսքան դեռ նոր ժամանակ իրան ուտում են։ Տեսեք, ես ասենք, այսքան դրեցի, ուշադրություն ենք դարձնում, որ արդյոք վերևի ծայրը չենք դնում բրինձ, լավ, այդ մասը ազատ ենք, այո, այդ մասը ազատ ենք թողում։ Հայ, հիմա, ջա, շտորի ձուցու, տոպտե, հերցիք, կանեք բրինձը, հետո Հատարվացանց։ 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 Հատարվացանց։